Բարգավաճ Հայաստան կուսակցության Լոռու մարզի Վանաձոր քաղաքի գրասենյակի պատասխանատուն այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալները ստացել են կոմիտեի և քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության ծառայողները։ Ախր փողը վախելու է, բայց ոնց անենք, որ Հարաբերդ մի 4-5 հոգի ընտրեն, հերիք ա։ Տալիս եմ, էլի։ Տալիս եմ, ինչքան տամ, քանի հոգի կընտրեն, ասա։ Տալիս ենք, ինչքան ընտրեն։ Որ տամ, ասեմ ընտրի։ Հա։ Չէ, բայց ես Հա։ Չորս հոգուն ինչքան տամ, 20 մանեթ տանք, 20 հազար դրամ տանք, թող այդ օրը խմեն։ Հա, մենք ընդդիմաց չենք գնանք, գնանք բռնվեն։ 20-ը շատ, շատ ա, ինձ քիչ ա։ 20 հազար դրամ քարաբեր հիմա են տալիս, մի 10 հոգի էլ ստի ես քմանում, 50 էլ ստի են։ Դե չորս հոգու 20 հաշվի տան։ Ով։ Ես չեմ կարող տալ։ Հա, վсё։ 20 մանեթ նրանց, 50 քեզ, մի 20 էլ կտամ, 5-ը Սիլվային կտա, սեն էլ գիտեն ասում ինչ անելու ա, էդ ինչ տարա։ 90, 100 մանեթ կտամ քեզ։ Հրապարակված հեռախոսային խոսակցությունը փաստում է, որ դրա մասնակիցները գիտակցում են, որ իրենց արարքը հանցագործություն է և փորձում են զգույշ լինել, ինչպես իրենք են ասում, չբռնվել։ Հա, հա, հա։ Չէ, 100 մանեթ կտամ քեզ։ Էս ա, էս օրը գնամ, տենց փողերը։ Ոչ մի ելավ, չէ, դուք ժողովրդին պես բաժանի, 50-ը քունն ա դիան, 425-ը քունը, դե ժողովրդին։ Նայ, մի վերջի դոկը ցույց տամ նոր, ըստ մեր հաշվարկի, որ իմը քունից 400 տիպի, իմը 850 ա, քունը 500։ Չէ, անձով չի, անձով չի։ Անձահաշիվ չեն տալիս։ Մի օրինակ դու ձայն հվաքեցիր, դու մի բան կստանաս, մի հատ տիվիքով։ Հա։ Նայած քանի անուն, ազգանուն, հեռախոսի համար հասցե։ Բայց հեռախոսով էս թեմայով չխոսես։ Հələ չես տամ մի 15 ձայն հվաքել ձայն։ Արտաշատից էլի, որ Ջանոտերեքից էլի, մարզից։ Եթե ունեն, ասա, ընտրեն, 200 հազար դրամը քիչ չի։ Կացի մի ցավի ոտք կկոտրի։ Ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։